Նաև զավեշտալի մի տեղեկություն տեսանք, որ ԱԺ-ից, ԱԺ-ից։ Արի, այս ԱԺ-ն էս ինչեր է առնում։ ԱԺ-ն, Ալեն ջան, էս ինչ կայ, Ալիշ ջան, Ալեն, էս ինչ կայֆերի մեջ ես, Ալեն։ Ուր է այդ։ Ուրեմն ուզում եմ գտնել։ 2020, հեսա, ես երկրորդ էջում։ Հա, այնա, տեսա, տեսա։ 2023 թվականին, ուշադրություն ժողովուրդ, ԱԺ-ում կատարվել է ուշագրավ գնում։ ԱԺ-ն ձեռք է բերել ոսկե համրիչ, թզբեխ։ Ոսկի թզբեխ են առել։ Գինը լսեք, ձեր փողերով, մեր փողերով։ 2 միլիոն 200 հազար դրամով։ Ոսկի թզբեխ է առել, ախպեր։ Մարդը ոսկի թզբեխ է առել։ Պարզ չի ում ա նվիրել, պարզ չի խի ա առել, ու ասում է Ալեն Սիմոնյան էս գնումը արել է ընկերոջից, 47 դիզայն ՍՊ տնօրեն Արսեն Մելիքսեթյանից։ Արա Արսենին ճանաչում եմ ես։ Արա ես էլ իմացա, Իմացար Արսենին, հայ տղեքի հետ որ հայ տղեքի բոյով են տղեն, նորմալ տղա է, նորմալ տղա է այդ տղեն երևի, չգիտեմ, ես վատ բան։ Չէ, չէ, նորմալ տղա է, բայց վստահաբար հարաբերություններ ինչ որ ունի Ալենի հետ, Ալեն հենց հետ ընկեր էին իրանք։ Ոսկի թզբեխն ինչ է կա, ում եք նվիրել։ Հա, այդ տղեն էլ ես հիշում եմ, որ Հա նորմալ տղա է, գիտեմ ես։ Բան էր, ինքը 18-ին տենց բավականին ակտիվ էր։ Ոչ թե ակտիվ էր, այ ուրախ էր, որտեվ դե Ալենենց հետ հարաբերություններ կար, հա, Յոժ են ասում, ածականը Յոժ է, հիշեցի։ Սլավյանսկիում իրար հետ ենք սովորում, երկու կուրս բարձր էր։ Հա, հետո տենց դիզայնի ինչ որ ստուդիա էր բացել, փաստորեն երկուսու քանի միլիոնով ոսկի թզբեխ արել, ոսկի թզբեխ։ Ինչ ես արել, ուր է այդ, այսինքն ով է քեզ, այսինքն ինչ Հայաստանի քաղաքացիները փող են ծախսում, բյուջեն լցնում են, Նիկոլ, այդ որ ասում ես, ամենամեծը, ամենաշատը պետությունն է ծախսում ժողովրդի։ Այդ ո՞նց եք ծախսում, արա 2 միլիոնով խեք թզբեխ արի ազգային ժողովի հաշվեկշռից։ Արա լավ, դուք էս ինչ չմո եք արա։ Ասենք, բաս նայ, թզբեխը, ասենք, մի այսքան բանա, կտոր-կտոր, չէ՞։ Հենա, ճիշտ են մեզ հուշում, ասենք, արար ոսկե դիլդո առներ, իրա նախասիրությունները, էդի պետք է սլիտը կլնի եկա։ Էդի գիտես ինչքան կծախսվեր։ Ոսկե ջրածքը ունենա իմ ջոգելը վալը։ Հա, բայց ոսկի կարար առներ, ախպերս ինքը ազգային ժողովի նախագահ տղա է։ Հա, բայց մեր փողերով, ախպեր, այս փողերով ինչ ուզում են անեն։ Այսինքն դուք այնքան չմո եք, որ դաժե արյուրեք ինչի իմ կարծիքով կանդավել են փողերը վեկալ մցրու հետևդ, իրա մոտ էդի այդ տեսքով է։ Իմացար։ Ես հասկանում եմ, բայց մի հատ հասկանանք էլի, արա դուք էսի, արա ես նախկին իշխանությունների ժամանակ, արա դեպքեր գիտեմ։ Ոչ անուն եմ տալի, ոչ բան եմ ասում, էլի։ Պետության համար մարդիկ իրանց ջեբից ոսկի մի քանի 100,000 դոլարանոց ժամ են առել նվիրել ինչ որ մարդու, պաշտոնյայի։ Արա լիքը տես դեպքեր գիտեմ, էլի։ Լիքը։ Իդեպ ողջունում եմ բոլոր այդ մարդկանց, ովքեր դրանում ներգրաված են եղել, ջերմ ողջույններ, մենք ձեզ շատ սիրում ենք։ Արա դուք էս ինչ չմո եք, արա 2 միլիոնանոց թզբեխը մեր փողերով եք առնում, արա։ Լավ, Ալեն, այդքան փող չկար, Վիգեննա Վիվարոյի բան, ման, տես այդքան պաս ունեք, արա։ Կարող ես Վիգենին նվիրել։ Արա ում ես նվիրել, արա խես ժողովրդի, խես բյուջեից առել էդի։ Լավ, ինչի եք, ինչի է ազգային ժողովի նախագահը բյուջեից ոսկի թզբեխ առել, արա ինչ ես արել էդի։ Կամ այն մյուսը, արա։ Ասում է մանկան խանութ սրահից գնումներ եք արել։ Օրորոցային շնիկ խաղալիք, սեղան, տիկնիկ։ Էդի գիտես ինչ է, էդի Արփի Դավոյանենք տուն-տունիկ են խաղում։ Հաստատ։ Իսկ կարող է Amazon-ից էլ ես Ալեն գնումներ անում։ Այն հիշում ես։ Հրաչը շունիկն է, հաչում է, այդ շունիկը վեկալում է, ասենց հաչում է, իրան սազում էլ է։ Արփի Դավոյանը մաման է։ Բա պապան ով է։ Պապան։ Լուրջ հարց է։ Բժիշկ բժիշկ է կխաղան կսրսկեն իրար, բայց ով է բժիշկը։ Պապան ով է, ստե հարցը պապան։ Գրզոն է։ Հա, բայց ասենք կարող է տենց խաղեր։ Արա կարող կարող է մի օր պարզվի, որ Ալենը Amazon-ից էլ է գնումներ անում ազգային ժողովի փողերով։ Տենց բան կա, ասենք ազգային ժողովի քարտ։ Դե կլինի էլի, դա կայֆա վատ են ելնում ազգային ժողովի փողերով ոսկի թզբեխ։ Գնաս, ասենք, ինչ ասես, առնես, ասես за мой счёт։ Օրորոցային շնիկ։ Օրորոցային շնիկ։ Խելագար եք արա, դա իսկականից։ Արա ամոթ, չի արա, ախր ոնց ասեմ, մենք ունենք օրինակի համար մեր օֆիսում նվիրատվությունների հաշվին ձևավորվում է բյուջե։ Հա։ Ստուդիայի համար առավել եւս մեծ բյուջե է ձևավորվում նվիրատվությունների հաշվին։ Հիմա ես ու Վազգենը նստած ենք։ Ստուդիային պետք է մի հատ լար։ Օրինակ, օրինակ։ Իսկ լարը արժի դոլար։ Լարը արժի դոլար։ Երդվում եմ, գիտեք ինչքան ա եղել։ Արա այդ բյուջեին մենք մատով դաժե չենք կպել, գնացել ենք մեր ջեբից առել ենք, բերել ենք, դրել ենք։ Արա լավ, դուք ժողովրդի փողերը, դա մեր փողն է։ Մեզ մեր աջակիցների կողմից տրված փողերն է, որը մենք ոնց ուզենք կծախսենք, այս մարդիկ մեզ վստահում են, տալիս են ու տենում են նաև արդյունք։ Արա լավ, դուք էսով եք արա։ Արա դուք իսկականից լրիվ խելագար եք, արա փող չկա այդքան ջեբներդ։ Մանկանից գնում խաղալիք եք առնում ազգային ժողովի փողերով։ Սենց այսքան ապուշ մարդ կա։ Վաղը մյուս օրը սրանք սաղ հետևեն Բայց ինչ են էլի անում օրորը ցայն շունիկ, ուզում եմ հասկանամ։ Ապա ես չգիտեմ, կարող է ինչ-որ ծածկանուն է էսի։ Չէ, ինչ նարկոտիկ են առնում, անում են օրորը ցայն շունիկ։ Չէ, խոսքի քո Զակլատկա են վերցնում։ Էն ինչ որ պատվիրել էր այն ժամանակ որ դրինք, դրանցից այ պատվիրում, ասենք ոսկեզօծ տոկ էր համապատասխան օրգանների համար։ Օրորոցային շունիկի, ասենք, կիրառելիություն ինչ կարար։ Էս այր երեկ այդ որ հարցազրույց էր տալիս, այն լրատվամիջոցներն որ տես տարածում էին, ցպնում էին, բան էս ազգային ժողովի նախագահի պատկերը։ Ազգային ժողովի փողերով ոսկի թզբեխներ ա նվերներ առնում։ Ես առաջարկում եմ այս ուրախ նոտայի վրա մենք հիշեցնենք, որ մեզ հնարավոր է աջակցել։ Օրինակ սրանց ուզած չուզած հարկերով աջակցում ենք, բայց նայեք ինչ են անում, էլի օրորոցային շունիկներ, ոսկե թզբեխներ են առնում։ Այսինքն որ դուք եք մեզ աջակցում, մենք գնում ենք լույսեր, կամերաներ, անում ենք նոր նախագծեր, այնպես որ միկրոֆոններ, այո, 4K, այո, այնպես որ առաջարկում եմ աջակցել մեզ, ոչ թե սրանց։